Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անը փառավորվի, ով սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ ավաքել է իր Սուրբ խոսքը սերտելու, ինչպես առաքյալները ամեն բան թողեցին, նվիրվեցան աղոթքի ու գրքի պարամունքին, պաշտամունքին, այդպես էլ մենք ամեն ոչ կարևոր բաները պիտի թողենք, սերտենք իրեն անարատ խոսքը և աղոթքին օրորի ավելի շատ ժամանակ տանք, որտև աղոթող հոգին խոցում է սատանային, իսկ չաղոթողը խոցվում է անօրենից և գրքի կարդալու ժամերն էլ նա հանձնում աշխարհի գործերին, ամեն։ Ուրեմն այսօրվա սերտողության թեման է Հովանես 15-րդ գլխից սկսած. Հիսուս ճշմարիտ որդատունքը, ով սիրելի Աստծո ժողովուրդ, նաև սրա մասին խոսում է Եզիկելի մարգարեության 15-րդ գլուխը, եթե ընթերցեք համայրան նույն դրվագի բաները, այնտեղ էլ է գրված, որ անպտուղ որդատունքի ճյուղերը և որդատունքը միայն լավ այրվելույա պատրաստ, ամեն։ Ուրեմն քննեք, ուշադիր եղեք այս գլխի սերտողությանը, եթե դուք պտուղ չունեք, ուրեմն լավ վարվելու եք պատրաստվում։ Իսուս ճշմարիտ որդատունքը, 15-ի առաջինից սկսած. Ես եմ ճշմարիտ որդատունքը, և իմ հայրս մշակն է։ Ամեն ճյուղ, որին վրա ասե, ու պտուղ չի բերեր, կկտրե զանիկա։ Ով որ հավատացյալ է և հավատքի վրա առաքինություն, առաքինության վրա գիտություն, գիտության վրա ժուշկալություն, ժուշկալության վրա համբերություն, աստվածպաշտություն, սեր, եղբայրասիրություն և վերջը սեր, սրանք չունի, ուրեմն լավ իմացեք, որ այս մարդը չորացած ճյուղ է, դրա համար էլ չի կարողանում առաքինի բարի վարք ապրելով շատերին տիրոջ փարախը բերի, ամեն։ Ուրեմն կարճ օր իրեց էտոնակը կտրվի, կամ աշխարհ կգնա ու կդատապարտվի, կամ էլ կմեռնի ու դժոխ կգնա, ամեն։ Ուրեմն արթնացեք, ով մարմնավոր հավատացյալներ, որ դուք թշնամի եք Աստծուն, ու հասկացեք, որ ավելի լավ է հավատացյալ չլինել, քան թե հավատալով դժոխքի որովայնը գնալ ու եթանոստերից ավելի պիղծ ցավերով, չար ցավերով տանջվել։ Ուրեմն ամեն ճյուղ, որին վրա ասե ու պտուղ չի բերեր, կկտրե զանիկա, հայրն ա կտրում հեռացնում։ Ան որ պտուղ կբերե, կմաքրե զանիկա, որպեզի ալ ավելի պտուղ բերե։ Ուրեմն ով Աստծո ժողովուրդ, մանասների դրվագով տեսնում ենք այն մի մանասը, որ տարավ ու թաքցրեց այն հավատացյալը, դրա բաժինը կրակի լճում հայտնվեցավ։ Ուրեմն բերեք չհավատանք այնպես և ամուլ քրիստոնյաներ չլինենք, որ մեր հավիտենականությունը կրակի լճում, դժողքի որովայնում ու կրակի լճում չհասկացնենք, որտև այն ծառան, որ տիրոջ կամքը գիտի ու գիտնալով ա ծռում, ավելի շատ ծեծ ա ուտելու։ Ուրեմն տեսեք, նման ես անպտուղ մարմնավոր հավատացյալների, ան որ պտուղ կբերե, տեսեք, ով չի բերում մարմնավոր անիծված հոգևոր ամուլ հավատացյալա, բայց ան որ պտուղ կբերե, կմաքրե զանիկա, որպեսզի ալ ավելի պտուղ բերե։ Ուրեմն որքան կոներսի սրբությունը հոգևոր պարգևներն ու պտուղները շատանում են, երկնքի թռչունները այնքան գալիս են, այդ պտուղներից կերակրվում են և այդ ծառի շուքի ներքո բնակվում են, ամեն։ Իսկ եթե դուք լավ տերևալիս ծառ եք, բայց Իսուսը մոտիկանում է ու ձեր վրա թուս չի գտնում, դրա համար թռչունները, հոգևոր կարիք ունեցողը, հոգևոր քաղց ունեցող թռչունը չի տեսնում քո վրա թուս կամ պտուղ, որ գա ուտի ու հանգչի։ Եթե տեսնի, անընարա հոգևոր պտուղներով սակավ աշխարի մեջ, հոգևոր թռչունները չտեսնեն, գան ուտեն ու հանգչեն այդ ծառի շուքի ներքո, ամեն, ինչպես մանանեխի առակի դրվագներ բացատրում Տերը։ Դուք հիմա մաքուր եք այն խոսքով, որ ձեզի խոսել են, ուրեմն Աստծո խոսքը պիտի մաքրի կեղտոտ հավատացյալներին։
Հիշեք, որ դուք պիտի Սելովամի ավազանի մեջ լվացվեք ու մաքրվեք։ Իմ մեջ սկեցեք, ու ես ձեր մեջ։ Իմ մեջ ասելով Քրիստոսի խոսքի մեջ մնացողը, Աստված կմնա անոր մեջ եւ ինքը իր մեջ։ Ամեն։ Ուրեմն իմ մեջ սկեցեք, ու ես ձեր մեջ։ Ինչպես ճյուղը չի կրնա ինքն իր մեմ պտուղ բերել, եթե որդի վրա հաստատված չլա, նույնպես ալ դուք չեք կրնա, եթե իմ վրա հաստատված չլաք։ Ուրեմն Քրիստոսի վրա հաստատվել նշանակում է Քրիստոսի սիրո եւ խաղաղության ու սրբության ետևե վազել։ Եբրայեցի 12-ի մեջ գրված է. խաղաղության ու սրբության եւ սիրո ետևե վազեք, քանզի առանց խաղաղության ու սրբության իսկ սերը զտի գերագույնն է, եթե սեր չունենանք խաղաղություն ու սրբություն չենք ունենա։ Առանց խաղաղության վազի վրա հարատևելու, ամեն բանը աղբամարելու եւ խաղաղությունն ու սրբությունը պահելու ոչ ոք չի կարող բարի ճշմարիտ պտուղ տալ։ Իսկ եթե բարի ճշմարիտ պտուղ չես կարում տաս, հաստատ իմացի, որ փրկություն ունենալ չես կարող։ Կեղտոտ մարմնավոր պտուղ տալու համար էլ ավելի շատ ես դատվելու, քան թե հեթանոսները։ Ամեն։ Ուրեմն, ինչպես ճյուղը չի կրնա ինքն իր մեմ պտուղ տալ, եթե որդին վրա հաստատված չլա, նույնպես ալ դուք չեք կրնա, եթե իմ վրա հաստատված չլա։ Ուրեմն իր վրա հաստատված, իր խաղաղության, սիրո եւ սրբության մեջ հաստատուն մնաս, ամեն բան աղբամարես, սրբության ու խաղաղության ետևե վազես։ Իսկ եթե դու օրը մեջ կամ շաբաթը մեկ Աստծո խաղաղության վազից պոկվում ես կուրքերի պատճառով, իշտում ես եւ ընկնում ես անխաղությունների մեջ, սա է քո հոգևոր ամուր լինելու գերագույն պատճառը։ Եթե դու խաղաղության մեջ արատևես, խաղաղության Աստվածը դուրս կգա քո դեմից, կաղթի ամեն փորձության եւ աղթանակի վարձքը քեզ կշնորի, եւ քեզի էլ տեսնողը կդառնա ու կասի, ես էլ եմ գալիս քո Աստուն երկրպագելու, ինչպես եղավ Սետրակի, Միսակի եւ Աբեդնակովի դեպքում։ Ամեն։ Նաբուկոդոնոսորի եւ բոլոր շատ բաբելոնացիներ ասեցին, իրոք կենթանի է եղբայրների Աստվածը, մենք էլ ենք գնում անոր երկրպագելու։ Ամեն։ Եվ պտուղը ասի կայեր. Ես եմ որդը, ու դուք իմ ճյուղերն եք, ան որ իմ վրա հաստատված է, տեսեք միշտ ասում է, ով իմ խաղաղության վրա, խաղաղության ու սիրո սրբության մեջ հաստատուն է, ամեն բանը Պողոսի նման տալիս է, բայց խաղաղությունն ու սրբությունը չի տալիս, ինչպես առակած գրքում է գրված 23-23 խոսք, առակած 23-ի 23-ը, ճշմարտությունը ծախու առու ոչ մի բանով մի փոխի ու ծախի։ Ուրեմն այդ ճշմարիտ Աստծո խոսքը, սրբությունն ու խաղաղությունը ոչ մի բանով մի փոխի, հաստատուն մնա եւ խաղաղության Աստվածը խորացիցդ խնդրացիցդ ավելին կանի։ Ան որ իմ վրա հաստատված է եւ ես անոր վրա, անիկա շատ պտուղ պիտի բերե, վասնզի առանց ինձի բան մեջ չեք կրնա ընել։ Եթե ուրեմն առանց Հիսուսի, առանց Հիսուսի խաղաղության եւ սիրո մեջ արատևելու ոչինչ չեն կարող անի խաղաղարարի համար։ Եթե մեկ ին վրաս հաստատված չէ, Քրիստոսի խաղաղության, սրբության եւ սիրո վրա հաստատված չէ, անիկա ճյուղի պես դուրս ձգված ու չորացած է, եւ կժողվեն զանոնք ու կրակը կնետեն ու կայրեն։ Ուրեմն ով Քրիստոսի խաղաղության, սիրո ու սրբության մեջ հաստատուն չէ, նա նման է, անուն ունես կենդանի ես ու գործերով մեռած ես, Սարդիկեի եկեղեցու մեռած հավատացյալներին։ Քո հավատքը առանց սուրբ գործերի է, դրա համար մեռած է։ Ուրեմն լավ հասկացեք չորացած ճյուղի հետագան ինչ է լինելու, մենակ ընտիր վառելիք է դառնում։ Անիկա, եւ եթե մեկին վրա հաստատված չէ, իր խաղաղության եւ սիրո մեջ հաստատված չէ, անիկա ճյուղի պես դուրս ձգված ու չորացած է, եւ կժողվեն զանոնք ու կրակը կնետեն ու կայրեն։ Եթե դուք իմ մեջ սկենաք
Եվ իմ խոսքերս էլ ձեր մեջ կենան, տեսեք միշտ շեշտումա, դուք իմ մեջ մնաք, եւ իմ շնորհիվ էլ ես ձեզ կպահեմ իմ խոսքերի մեջ։ Եթե մենք ուզում ենք Աստծո խոսքերը պահենք, պիտի գնանք Աստծո խոսքը տվող Քրիստոսին հագնենք, Քրիստոսի մեջ մնանք, եւ Քրիստոսը մեզ Աստծո խոսքի մեջ կպահի։ Ալ ոչ թե մենք խոսքը կկատարենք, ապա ու մեջ մտել ենք, նա կկատարի ու մեզ կշնորի։ Ամեն։ Դե ուշադիր եղեք, ստեղ խոսում այն դրվագի մասին, որը Պողոս ասել է, ալ ոչ թե կենդանի եմ ես, ապա Քրիստոսն իմ մեջ կենդանի, ու Քրիստոսը իմ մեջից կապրի այդ կյանքը։ Եթե դուք իմ մեջ կենաք, եւ իմ խոսքերս էլ ձեր մեջ կենան, ինչ որ ուզեք, պիտի խնդրեք ու պիտի ըլլա ձեզի։ Ասով իմ այրս փառավորվեցավ, որպեսի դուք շատ պտուղ բերեք եւ իմ աշակերտներս ըլլաք։ Ուրեմն ով ոգևոր ամուլ ու անիծված անա Քրիստոսի աշակերտը չէ, Աստված, որ իր սուրբ ոգին ներդրել ա մեր մեջ, յուրաքանչյուրի համար ծրագիր ունի, որ իր զավակը մեծանա եւ մարդոնց որսորդ դառնա։ Եվ Հիսուս Քրիստոսի նման ես կործանվող աշխարից, մարդկանց փրկի, փարաղ բերի, հասունցնի ու Քրիստոսի նման հասակի չափը անոնց Տերովը պարգևի։ Ամեն։ Հիշեք Եփեսացի 4-րդ գլուխը։ Եկեղեցի մեջ կան առաքյալներ, մարգարեներ, վարդապետներ, ինչի համար են դրված։ Սուրբերին կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև ամեն ավատացյալ ամենքն էլ հասնեն Աստծո որդու ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդը լալու, Քրիստոս Հիսուսի նման հասակի չափն ունենալու։ Գնացեք ընթերցեք Եփեսացի 4:11-ից մինչև 7-ից ընթերցեք մինչև 13։ Ինչպես Հայրը ձեզ սիրեց, ես ալ ձեզ սիրեցի, իմ սիրուս մեջ հաստատեցեք։ Տեսեք, մինչև 13-րդ գլուխը, աղորդության գլուխը, Հիսուսը նույնանում էր հոր հետ։ 13-ից էսկոն, որ առաքյալներն արդեն սուրբ աղորդությունն ընդունեցին, որ խորհուրդն ա հինը անելու Քրիստոս ակնելու, որ պիտի հինը հանես, Քրիստոս ակնես ու նոր արարած դառնաս, նոր մոտիկանաս սուրբ աղորդությանը։ Քրիստոսի հետ դու մեկանում ես, նրա կինն ես դառնում։ Հինը անելով ու Քրիստոս ակնելով, Քրիստոս ակնելով մեր մարմին եք դառնում։ Ան որ Պորնիկի կմոտենա, Կորինթացի 6-ում ա գրված, նրա հետ մեկ մարմին կլա, բայց ան որ Տիրոջը կմոտենա, անոր հետ մեկ հոգի կլա։ Ամեն։ Ամեն։ Ինչպես Այրը ձեզ սիրեց, ես ալ ձեզի սիրեցի, իմ սիրուս մեջ հաստատեցեք։ Եթե իմ պատվիրանքները սպահեք, իմ սիրուս մեջ պիտի կենաք, ինչպես ես իմ հորս պատվերները պահեցի ու անոր սիրո մեջ կեցել եմ։ Ուրեմն Հիսուսը ոնց սիրեր ահոր, պատվիրանները ու պահելա, եւ Հայրն էլ անոր ասիրե, պատվիրել ա մեզ, որ մենք էլ նրա բոլոր պատվիրանները պահելով հոր եւ Հիսուսի սիրո մեջ հաստատ մնանք։ Հիսուսին ուրի սեր չկա, ով որ անոր կսիրե, Հովանես 14:21-23, ով որ անոր կսիրե, անոր բոլոր պատվիրանները կպահե, ով որ իմ պատվիրանները չի պահում, ինձ չի սիրում։ Ամեն։ Նորից եմ կարդում, եթե 10-րդ խոս, եթե իմ պատվերներս պահեք, պատվեր, խոսք, պատվիրան, օրենք, որը կվերաբերվեն մարմնի հոգու սրբության օրենքին, ամեն։ Իմ սիրուս մեջ պիտի կենաք, ինչպես ես իմ հորս պատվերները պահեցի, ինչպես ես եմ պահե, այնպես դու պիտի քայլեք։ Ոչ թե ամեն տեր-տեր ասող, Մատթեոս 7-ում ա գրված, պիտի մտնի հոր արքայություն, հապա այն ամենը, որ երկնային հոր կամքը կկատարե Տեր Հիսուսի կյանքի զորության շնորհիվ, ամեն։ Այս բաները ձեզի խոսեցա, որպեսզի իմ ուրախությունս ձեր մեջ մնա, և ձեր ուրախությունը նման լա։
Հիշեք Փիլիպեցիների ուղերձը. Ուրախ եղեք ամենատեն Տերովը, դարձյալ կսեմ ուրախ եղեք. Ձեր քաղցրությունը թող ասեմ ամեն մարդու հայտնի լա, ձեր փրկության ուրախությունը մի կորցրեք, Դավիթն ասում էր ամեն ինչը տար, բայց փրկության ուրախությունը ու Սուրբ Օքին մի տար, ամեն։ Ուրեմն ձեր ամեն օքսը անոր վրա ձգեցեք, Փիլիպեցի 4-րդ գլուխ 4-ից 6-7 ընթերցեք, ձեր ամեն օքսը անոր վրա գցեցեք, և խաղաղության Աստվածը ձեր բոլոր հարցերը գլուցի։ Նեղության օրում ինձի կանչե ու ես կազատեմ, և դու ինձի փառք կտաս։ Որքան շատ անեղությունը, ավելի շատ դիմի Հիսուսին, որ շատ փառավոր ես նրան։ Ամեն։ Ամեն։ Այս է իմ պատվերս, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, ասկե ավելի մեծ սեր մեկը չի կրնա ունենալ, որ մեկը իր կյանքը բարեկամներու համար կդնե։ Այո, Աստվածային սիրով լեսվածա, իրանց իր բոլոր կուրքերով զոհասեղանին պիտի դնի, և խաղաղության սիրո խաչը առնի ու գողգոթա լինի, ամեն։ Հասկանալով, որ ես կործանման աշխարհում իշխա պիտի թողի ու մի օր գնա, եթե դու այսօր աշխարհի կուրքերը չես թողում ու գողգոթա սարը չես բարձրանում անարգանքի խաչը քո վրա առնելով, որ քեզի սրբություն շնորի, ուրեմն դու ապշտակության ժամանակ կմնաս այդ կուրքերի կողքին, ինչը չթողեցիր ու գողգոթա սարը չբարձրացար, ամեն։ Դուք իմ բարեկամներս եք, եթե անելու ըլլակ ինչ որ ես ձեզի կպատվիրեմ, ասկե ետքը ձեզ ծառա չեմ անվաներ, վասնզի ծառան չի գիտեր, թե իր տերը ինչ կնե, միայն ես ավետարանումա գրված, որ արդեն որդիներ, բարեկամները անվանում, որտև սայա մկրտության ավետարանը, հին անելու, Քրիստոս ակնելու, աստվածանալու ավետարանը, սայա հաղորդության վիճակի ավետարանը, ծոմ պահելու վիճակի ավետարանը, դրա համար ես ավետարանի մեջ արդեն բարեկամներ ու որդիներ ենք համարվում Աստծո համար։ Ես ձեզի բարեկամ անվանեցի վասնզի այն ամեն բաները, որոնք իմ հոր մեզ լսեցի, ձեզի իմացուցի։ Ոչ թե դուք զիս ընտրեցիք, հապա ես ձեզ ընտրեցի ու դրի ձեզ, որպեսի դուք երթակ ու պտուղ բերեք, և ձեր պտուղը մնա, որպեսի իմ անունովս ինչ որ հոր մեզ խնդրեք, ձեզի տա, ասիկա կպատվիրեմ ձեզի, որ մեկս մեկ սիրեք։ Ուրեմն ինչա ես խոսքերով բացատրում մեզ, որ ես եմ ձեզի ընտրե, ես որ նախասամանել էի ռոմիացիների 8-ում գրվածա, նաև կանչել եմ, ես որ կանչել եմ, նաև սրբացրել եմ արյան շնորիվ և խոսքի շնորիվ լվացել եմ, եթե ես սրբացրել եմ, նաև ձեզ փառքս էլ կհակցնեմ, ամեն։ Ընթերցեք ռոմիացիների 8-րդ գլուխ 27-29 խոսքերը, 30-31, ընթերցեք ու տեսեք, միթե Հիսուսը քեզի դարձի բերելա, որ ամենակարևոր բաններ չի կարա սրբացնի, եթե գրքի աղոթքի կյանքի մեջ լողաս, դու ուզես չուզես այդ ջուրը քեզ կսրբացնի, իսկ եթե գրքի աղոթքի կյանքը թողես ու ձևական կարդաս կամ էլ չկարդաս, դու ուզես չուզես սատանայից կպղծվես և յոթնապատիկ ավելի դևերով կլսվես, և քո գարշելի գործելով տիրոջը ոչ թե փառք կբերես գարշելի գործեր անելով, հապա տիրոջը հայոյան կբերես ու կանիցվես և կնզովվես։ Ուրեմն այսօրվա բոլոր մարմնավոր հավատացյալները, որ աշխարհիկ են, որտև աշխարհն այնքան եկեղեցական դարը ու եկեղեցին այնքան աշխարհիկ, դրա համար էլ աշխարհի նզովքը եկել է եկեղեցականների վրա։ Չեմ ասում հոգևորականների, որտև հոգևորական բառը սուրբ բառ է, սուրբերին կվայել է, իսկ այսօրվա կրոնավորներին, գրանցված կազմակերպության անդամներին, անգամ կրոնավոր ասելն էլ ամեղ, որտև գրված է, եթե մեկը զին կրոնասեր կսիպե ու իր լեզվին սանս չի դներ, անոր կրոնասերությունը անգամ փուճ է, անգամ կրոնավոր պիտի չասես դրանց, ըստ Հակոբոս առաջի գլխի։ Ուրեմն ասիկա կպատվիրեմ ձեզի, որ մեկս մեկ սիրեք,
Իս մեկս մեկ սիրել նան էր, որ դու եթե աստուն սիրես, աստված քո միջից կսիրի ուրիշներին։ Իսկ աստուն սիրող աստո բոլոր պատվիրանները պահում է իր հին ատող եսից ազատագրվելով և Քրիստոսի կյանքի զորությունը իր մեջ ունենալով և մեծացնելով, ամեն։ Իսկ Քրիստոսի կյանքը զորանում ու մեծանում է Աստծո առաջի գլխի։ Գիշեր ու ցերեկ այս օրենքի գիրքը բերանից է չպակասի, վերջ։ Ուրիշ կյանքի զորացրող բան չկա։ Այս խոսքերը, որ ես ձեզ խոսել եմ, հոգի և կյանք են։ Ուրեմն հոգին խոսքով և հոգիով լեսվելով է զորանում, ամեն։ Աշխարհի ատելությունը, էլի աշխարհի ատելությունը հավատացյալների հանդեպ, որ շատերին զարմանք է պատճառում։ Սիրելիներ, մի զարմացեք, ասում է, որ աշխարհը ձեզ կատե։ Աշխարհը ձեզանից առաջ ինձ ատե, ամեն։ Բայց շատ քրիստոնյաներ զարմանում են, որ աշխարհի մարդիկ ատելությամբ են նայում, ատելությամբ են խոսում, ուզում են իրենց որոգայթների մեջ դնեն, որտեղ նրանք շատ են հարազատացել սոդոմացիների հետ խովտի նման։ Դրա համար էլ Սոդոմը եկել ու պարուրել է իրենց։ Դրա համար էլ սոդոմական ցավերով լեցվել են։ Եգիպտական ցավերը եկել է սուտ իսրայելացիների վրա։ Իսկ եթե դուք ճշմարիտ իսրայելացիների լինեիք, տարբերանշան կլիներ, նրանք կզարկվեին ցավերով, բայց Գեսեմի երկրում ապրող իսրայելացիներ դուք չէիք զարկվի, որ տարբերանշան տեսներ Եթանոսը գարուիք դել հրյա դառնար, ամեն։ 18 խոսք, եթե աշխարհը ձեզ ատե, գիտեք, թե ձեզ մե առաջ զիս ատեց, եթե դուք երկրի վրա չատվեք, երկնքում չեք հայտնվի ու սիրվի, աշխարհի կոմից ատված ու խաչված Քրիստոսի սերը չեք վայելի, ամեն։ Եթե դուք ուզում եք աշխարհը գովի, աշխարհին աճեցնեք, ուրեմն Քրիստոսի թշնամիներն եք։ Հիշեք Սուրբ Պողոս առաքյալի խոսքերը, եթե ստակավին աշխարհի մարդկանց աճեցնեմ կամ կեղծ կրոնավորների, փառասեր եսասեր կրոնավորների, ալ Աստծո ծառան չեմ համարվի, Գաղատացիս 1:10։ Եթե աշխարհեն եղածը լայիք, աշխարհը իրենները կսիրե, բայց որովհետև աշխարհեն չեք, հապա ես ձեզ աշխարհեն ընտրեցի, անոր համար աշխարհը կատե ձեզ։ Մի զարմացեք, սիրելի քույրերս ու եղբայրներս, որ ալացվում եք ճշմարտության համար, երանությունն է հանգչած ձեր վրա։ Եթե կարողանում եք անարգանքը, թե ընտանիքի մեջ, թե կողակցի կոմից, թե զավակի կոմից, թե կեսուրի և կեսրարի, հարսի կամ որդիների կոմից, տված ալացանքն ու անարգանքը սիրով եք տանում, լավ հիշեք, որ փառքի զորության օքին ձեր վրա հանգչած, շնորհքի օքիա ձեր վրա հանգչե, Քրիստոսի շնորհքը ունեք ձեզի պարգևներով կզուգի ու կզարդարի, եթե անարգանքի մեջ փառավորեք մեր փրչին, դա կապացուցի, եթե բարեխոսում եք ձեզ ալացողների համար, ապացուցվում է, որ բարեխոսող Քրիստոսն է ձեր մեջ բնակվում, և Քրիստոսը շնորելու է ձեզ ամեն սքանչելի շնորները, Աստված ամբարտավաններուն հակառակ կկենա, բայց խոնարներուն շնոր քաղցնում, ամեն։ Հակոբոս 4-րդ գլուխ, լավ հիշեք, մտքներն ի դբերեք այն խոսքերը, որ ձեզի ըսի, թե ծառան իր տիրոշ մեն մեծը չէ, եթե զիս ալացեցին, ձեզ ալ պիտի հալացեն, եթե իմ խոսքերը սպահեցին, ձերն ալ պիտի պահեն, բայց այս ամեն բաները պիտի ընեն ձեզի իմ անվանը համար, վասնձի չճանչցան զանիկա, որ զիս ղրկեց։ Ուրեմն սատանայի զավակը, հորը ճանաչող զավակին պիտի ատի, պիտի խաչի, պիտի անարգի հին մարդից թելպատի նոր արարած դարձնի։ Մի տխրեք, որ ձեր ոսկրիչը քո գինը ուզում է բարձրացնի քեզանից, ես ասել է զիբիլները մաքրելով, ուրախացի, որ փորձության կրակը եկել է քեզի ավելի համով ավատացյալ դարձնելու։ Հիշեք Մարկոս ավետարանին 3-րդ գլուխ, ինչ կսե, ամեն զոհ,
աղովա համովնում եւ ամեն ավատացյալ կրակով համով դառնում։ Ուրեմն ավատացյալի աղը պիտի անպակաս լինի, որը խաչն է անարգանքի գերեզմանոցում թաղեքինը, որ նոր արարած դառնակ համով ավատացյալ, անուշահոտ Քրիստոսի բուրմունքը տարածող ավատացյալներ դառնակ։ Իսկ առանց խաչի անհնար է, իսկ առանց հալածիչի խաչ չես կարա կրի։ Քեզ պիտի հալածեն կեղծ կրոնավորները, գրանցված կազմակերպության անդամները, որոնց դեմը դու մի գայլախաս քար ու խոչընդոտ ես, այն քարը, որ շինողները անարգեցին, այն կյունի գլուխ կդառնա, եւ դու եթե հակառակվես կեղծ կրոնին, գրանցված եկեղեցիների ծռված վարդապետությանը ու մնաս ճշմարիտ խոսքի կողքին, հալածվես ու տաշվես, քեզ ինտիր քար կդարձնեն ու կդառնաս Հիսուսի ճշմարիտ եկեղեցու հիմնակարերից մեկը, ամեն, ինչպես Քրիստոսը, այնպես դու։ Քրիստոսին ոնց ատել են կրոնավորները, Պողոսին, Պետրոսին պիտի ատեն քեզ, եթե քեզ չեն ալացում, զարմացի դժող քեզ գնում։ Ոնց կարաս սատանայապաշտ աշխարհում քայլես Աստու գործը կատարելով, ու քո վրա չմռնչան ու հալածանքներ չծրագրեն քո դեմ, ստեր չտարածեն քո ասեին, ոնց էդի կլինի, դու Հիսուսից լավն ես, եթե տանտիրոջ այդպես են արե, ինչ պիտի անեն նրա ընտանիքի անդամներին, եթե նրան խելագար դիվահար են անվանե, ինչ պիտի ասեն նրա տան փոքր անդամին, եթե ոչ խելագար, գիժ, դիվահար և ցնդած, ամեն, եթե չեն ասում, եթե քո երեսին չեն թքել որևիցե մի ժամանակ, եթե դու չես անարգվում ու հալածվում, եթե կրոնավորների խոսակցության թեման չես դառը, ուրեմն լա դու ոչինչ ես, ամեն, ծնվել ես կամ չես մեծացել կամ էլ մեռել ես, ամեն։ Իսկ սատանան և կեղծ կրոնավորները չեն վախենում կիսամեռ ավատացյալներից, կույրերից, նրանք վախում են և դեմ են աչքաբաց սուրբ հավատացյալներից, ասո ճշմարիտ զավակներից ու գայլախաս քարերից, ամեն, որոնք իրենց կրոնավոր ջրերը լուսաբանում են, իրենց թաքուն գաղտնի գործերը լույսի են անում և Քրիստոսի ավետարանի խոսքով պատռում են բոլոր դիմագները։ Պողոս ինչ ասեց, մենք Աստծո մեզ զորություն առած սատանայի բերդու պարիս կքանդենք, եւ ամեն խոսքին հակառակ բերդերն ու պարիսները կքանդենք ու խոսքին գերի կնենք, պատրաստ ենք վրեժառնելու ամեն անհնազանդությունը, որ ձեր հնազանդությունը կատարի Ալլա, ամեն։ Ուրեմն եթե դուք էլ նույն Պողոսի հոգին ունեք, ամեն խոսքի հակառակ քայլ քարոզողից Աստծմով վրեժ կառնեք, կհանդիմանեք ու կսաստեք, կասեք, չփորձես տիրոջ անարատ խոսքը արատավորել, մենք հենց դրա համար պատասխան տալու կեցել ենք երկրի վրա, ամեն։ Բայց այս ամեն բաները պիտի ենեն ձեզի, որ իմ ձեզի իմ անվանս համար վասնզի չճանչցան զանիկա, որ ես, որ զիս ղրկեց, հորը չեն ճանաչում, եթե ես եկած ու անոնց խոսած չլայի, անոնք մեղ չէին ունենա, ոչ թե մեղ չէին ունենա, շատ մեղ չէին ունենա, գիտակցված հակառակվողների մեղքը շատ մեծ է, բայց հիմա իրենց մեղքին պատճառանք չունին, ան որ զիս կատե, իմ հայրս էլ կատե, իսկ Հիսուսին ատողը, Հիսուսի խոսքը զան ցարողնա, Հիսուսին սիրողը, Հիսուսի խոսքը լման կատարողնա, ոչ թե պատվիրանները, համ պատվիրանները, համ յուրաքանչյուր բերանից ելած բառերը, որը գրված Աստվածաշնչում, որը վերաբերվում է մարմնի և հոգու սրբությանը, որ օր-օրի անսուրբ է պիտի էլ ավելի սրբանա, մինչև սրբությունը կատարելագործվի Աստծո վախովը, որ դառնա սուրբ և անարատ տաճար, որ հայրը մի գարշելի բան քո մեջ չտեսնի, Սողոմոնի տաճարի նման գա ու փառքովը լեսնի, ամեն, ան որ արդարացավ, նաև պիտի փառավորվի, փառքը հագնի, այն փառքը, որ հայրը պիտի տա, եթե որդին երկրի վրա բոլոր գործերը կատարելով իրեն թաղի, հայր իր փառքը հագցնելով հարության շնորհք ու զորություն կհագցնի, ամեն, ամեն։ Ան որ զիս կատե, իմ հայրս ալ կատե,
Եթե այն գործերը իրենց մեջ ըրած չլայի, որոնք ուրիշ մեկը չէ ըրած, անոնք մեղ չէին ունենա, շատ մեղք, բայց հիմա տեսան ու ատեցին զի սալ իմ հայրը սալ, սակայն այս եղավ, որպեսզի կատարվի այն խոսքը, որ իրենց օրենքին մեջ գրված է, թե զուր տեղը զի սատեցին, ուրեմն աստծո զավակներ, երանի եք, երբ ձեզ ատում են խոսքը, անարատ խոսքը քարոզելու, բանը չգտած քեզ դիվահար են ասում, ոչ մի վատ բան չասած քեզ խելագար ու մոլագար են ասում, ցնծա ուրախացի քոհորնել են ասե, Հիսուսին էլ են ասե, զուր տեղն են ատե Հիսուսին և զուր տեղը կատեն քեզ, որտև դու նույն Հիսուսի գնանցքի մի վագոն ես դարը, դրա համար են ատում քեզ, ամեն, առաջի վագոնի վրա թքողը, երկրորդին էլ պիտի թքի, Սատանայի կողմից նա հրաման ունի, այդ ճանապարհի մեջ մտնողին թքի հալածի ծեցի անարգի գիժ ու խելագար ասի, ամեն, դու ինչու ես զարմանում, զարմացի, որ դու ասում ես Քրիստոսի հետևորդ ես, բայց չեն անում քեզ այն հրյաները հատկապես, ինչ արեցին Հիսուսին, ամեն, այդ օր վրա զարմացի. Զուր տեղը զիսատեցին, բայց երբ Մխիթարիչը գա, որ ես հորմե ձեզի պիտի ղրկեմ ճշմարտության օքին, որը Սուրբ օքին ա, որ հորմեկը ելնե անիկա ինձի համար պիտի վկայե, և դու քալ կվկայեք վասնզի, սկզբեն իվեր ինձի հետեք, ուրեմն ճշմարից Սուրբ օքին ուր մեջ ում մեջ որ կա, նա միայն Հիսուսի մասին կվկայի ու Հիսուսի փառքը կպատմի ու սրբությունը, Հիսուսի մասին ավկայելու, որ Հիսուսը փառավորվի, ամեն բարի բանում Հիսուսի անունը հաղորդադարձնելու, եթե կույր ավատացյալն էլ պտտվի ու սկսի քարոզողին ծափարի ու փառավորի, նա մի անգամից պիտի փառքերը տիրոջը տա ու Պետրոսի նման ասա, ինչու ես աչքերը տնկած ինձ նայում ու ինձ փառավորում, միթե իմ նման ոչնչությունն է այս կաղին քայլել տվել կամ կույրին տեսնել, Իսրայելի աստվածը, որ անարժան կեղտից մեջ է բնակվում, նայար է, անոր փառավորեք, չփորձեք Մովսեսի նման անգամ մի բառով փառքը վերավ գրեք ձեզի, ահա ձեզ ջուր եմ տալում, այս մի բառը ելավ առիդ, որ քանան չմտնի, եթե այդքան նվիրյալ Պետրոսը, Մովսեսը, այդքան նվիրված Մովսեսը, թեկուզ Ահարոնը, որ չնչին սայթակում ունեցավ, լավ Մովսեսից խոսենք, մի բարի համար քանան չմտավ, ոնց եք մտածում, ով աշխարասեր և աշխարի հոգով պղծված ավատացյալներ, որ ոչ մի բանով աշխարից տարբեր չեք միայն կրոնավոր անունով, դուք պտի երկնային քանան մտնեք, որ Մովսեսը երկրավոր քանանը չմտավ, չեք մտնի, որտև գրված առած խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, և գրված է Մատթեոս 12:36-ում, ամեն դատար խոսքի համար, որ մարդիկ կխոսեն, որ իրաց բերաններից դուրս է գալիս, պետք է Աստծուն աշիվ տան, ասու փառքի մար են խոսե, թե դևի, ասու փառքի մար ես մտածե, թե դևի, քո հագած հագուստով Աստծուն ես փառք բերե, թե պոռնիկ սատանային, ումն ես աճեցրե, Աստծուն, թե տիրոջը, քո խոսած խոսքերով, քո նայած նայվածքով, քո լսած բառերով, քո բերանից դուրս եկած ամեն մի խոսքով ու մտքով և կատարած գործերով, եթե տիրոջն ես աճեցրե, քո հագուկապը տիրոջն ա փառք բերե, ոչ թե մարմին տա ցուցադրե, այն ժամանակ դու կասես, այո, ես փրկված եմ ու տիրոջ մեջ կլլամ, ու ոչ մի բանով քո խիղճը քեզ չի դատապարտի, որտև դու այդ ամեն բաները արեցիր ու զզվելի սատանայա պաշտ աշխարի կոմից հալածվեցար, իսկ եթե չանեիր, հետ այլասերված սատանայա պաշտ աշխարը քեզ կգովերայ, կասեր իմ ուզած ավատացյալն ես, որ դժոխքի լյուքս տեղը գնաս, տանջանքներով լի, դրա համար մատնեք, դատապարտեք այդ սատանային, ոչ ասեք աշխարին ու լմանայո աստվածաշնչին, ու կտեսնեք ոնց կհալածվեք, թող Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք Հովանեսի 15-րդ գլուխը, 16-րդ գլուխ,
առաջի խոսք։ Այս բաները ձեզի խոսեցա, որպեսի չգայթա կղվիք, իրեն ժողովարաններեն դուրս պիտի ձգեն ձեզ, ու ժամանակալ պիտի գա, որ ամեն ով որ ձեզի սպանե, այնպես պիտի սեպե, թե Աստծո է պաշտամուն կմատուցանե։ Ուրեմն ով ժողովուրդ, մի ուրախացեք, որ հրյաները ձեզի գովերգում են։ Շեղված, աստվածաշնչից շեղված, գրանցված կազմակերպությունների մեջ դուք պատիվ ու պարծանք եք։ Լացեք, որ ձեզ ընդես սիրում են։ Մեռած ավատացյալների մեջ սատանայի զավակները կգովեն։ Կենթանի սուրբերի մեջ Աստծո կենթանի զավակները տեղ կունենան։ Ամեն։ Թող Տերը փառավորվի։ Բայց այսօրվա ավատացյալը զարմանում է, որ իրեն տաճարից դուրս են անում Հիսուսի խոսքի համար։ Մի զարմացի, դա պատվիրան ու խոստում է կատարվում։ Ամեն։ Եթե ասեք Ղուկաս 6:22-ից նույնն ասում, որ ժողովարաններից դուրս պիտի վռնդեն մեզ, ամեն, ցնցանք, ուրախանանք, ինչպես են կույրի աչքերը, երբ Աստված բժշկեց, ճշմարիտ Աստված տեսավ և ճշմարիտ դավանություն ու ավատ գտավ, երբ հենց հանդիմանես նրանց ծռված կրոնը դուրս վռնդեցին, և Իսուսը այնատեն գտավ, սրբացրեց և հավանականը օգտագործեց իր անունի փառքի համար։ Իրեն ժողովարաններեն դուրս պիտի ձգեն ձեզ, ու ժամանակալ պիտի գա, որ ամենով որ ձեզ սպանե, այնպես պիտի սեպե, թե Աստծո է պաշտամուն կմատուցանե։ Ալելույա։ Եվ այս բաները ձեզի պիտի ընեն անոր համար, որ ոչ այրը ճանչցան, ոչ ալ զիս։ Եթե ձեզ չեն ընդունում սրբության համար, իմացեք, որ ձեզանից առաջ օրն են մերժե և օր խոսքը, և օր Սուրբ Օքին բացակայում ա, և Դևի ոգին ա մարդասպանի թագավորում իրենց մեջ, մեղքի թագավոր սատանան ա նրանց մեջ, դրա համար նրանցից դուրս ա գալիս աշխարհիկ բառեր, լկտի խոսքեր ու մարդասպանության ծրագրեր։ Բայց այս բաները ձեզի խոսեցա, որպեսի երբ ժամանակը գա, մտնենիդ բերեք, թե ես ըսի ձեզի, այս բաները սկզբեն չասեցի ձեզի, վասնզի ես ձեզի հետ էի։ Ուրեմն նորեկ ժամանակ պետ չէ ալածանքներից խոսել նորեկներին, ամեն։ Պիտի ասուննա, զորանա, իր անձից գարշի, զզվի, որ լա այդ նորեկն ասա, ինչ անեմ, որ ես հրեշի եսից պրզնեմ։ Այն ժամանակ ովիվը պետի ասի անարգանքի մեջ գնա ու թաղվի, ախարավոր թքեն ու հալացեն, տառապանք տան, հինը տանեն, որ ես քեզ Քրիստոսը Տերովը ակցնեմ, ամեն։ Սուրբ Օքի գործը։ Հիշում եք Հիսուսը Ղուկաս ավետարանում խաչելության ճանապարհին, երբ լացում էին Երուսաղեմի կանայք իր վրա, ինչ ասավ, ով Երուսաղեմի կանայք, ինչու իմ վրա կլա, գնացեք ձեր և ձեր զավակների վրա լացեք, ես ես ճանապարհով հորն եմ գնում ու ցնծում եմ, թեկուս ցավ ա մարմնին, բայց ուրախություն ա հորս ու հոգուն, ամեն։ 5-րդ խոսք։ Հիմա ես կերտամ զիս գրկողինքով, ու ձեզ մեն մեկնալ չի արցներ ինձի, թե ուր կերտաս, բայց որովհետև այս բաները ձեզի խոսեցա, ձեր սրտները տրտմությունով լեցվեցան, բայց ես ճշմարիտ կսեմ ձեզի, աղեք է ձեզի, եթե ես երդամ, քանզի եթե ես չերդամ, մխիթարիչը ձեզի չի գա, բայց եթե երդամ, զանիկա ձեզի պիտի ղրկեմ։ Ուրեմն եթե երկրի վրա էր Հիսուս այդքան բան արավ առաքյալների դեմ ու առաքյալների համար, բա եթե գնար երկնքում նստեր, որպես այր Աստված ինչեր կարար աներ որդիների համար, ամեն։ Դրա համար ասավ, ուրախացեք, որ ես գնամ, այդ ձեր միջի զորությունը հազարապատիկ պիտի շատանա, երբ նորեն կամ ու ձեզի հագնեմ, պարզա։ Դրա համար ով աճող քրիստոնյա, հիշի, որ դու հոգով կնքված ու հոգով լեցված ասակ ունես, դու այդքան հրաշտեր բժշկություններ ես Տերով անում, բա որքան կանես, որ Պենտեկոստեի զորությունը հագնես ու դու լրիվ մոխիր դառնաս,
Այնատեն քեզի կտեսնեն որպես Քրիստոս։ Քեզի նայողը Քրիստոս կտեսնի երեսի փայլով, զորությունով ու գործերով, ու քո հայրը կփառավորվի։ Էլ քո անունը անգամ չի հիշվի, որովհետև անունդ էլ պիտի փոխվի։ Այ դրա համար պիտի ուրախ լինես, դրա համար պիտի մահվան արտասված ովիդ նոստես, դրա համար անարգանքի գերեզմանություն պիտի շնչա, որ եսը թաղես, որ հոգևորը ստանաս։ Շնչավորը կմեռնի, հոգևորը կձևավորվի, մարմնավորը կթաղվի անարգանքի գերեզմանոցում, փառքովը հարություն կառնի։ Կարդացեք Կորինթացիս 15-րդ գլուխը։ Հարյալ մարմին, Ադամիցը ստացածը կթաղվի անարգանքի գերեզմանոցում, Քրիստոսինը կհագնես, ամեն։ Հոգեղեն մարմնա, շնչավոր մարմին կա, հոգևոր մարմին կա։ Ինչպես շնչավորն են կստացեն մեր Ադամ հորից, ծրիաբար, այդպես էլ հոգեղենը կստանան մեր Քրիստոս հորից, ավելի արագ ու ծրիաբար։ Եթե նվիրվենք երկնային հորը այնպես, ինչպես նվիրվել ենք Ադամ հորը։ Եվ ինքը, երբ գա աշխարհը, պիտի հանդիմանե մեղքի համար և արդարության համար ու դատաստանի համար։ Ուրեմն Սուրբ Օքին որ գա, ինչի համար առաջնային հանդիմանելու։ Սուրբ Օքին ու մեջ ունի, նա ինչի համար կխոսի ու կհանդիմանի։ Առաջինը մեղքի համար։ Չի կարա հովիվը Սուրբ Օքով լեցված լինի ու մեղքով ամոթույթները բացած քույրերին ու եղբայրներին չհանդիմանի, չհանի դուրս, Երուսաղեմի հերրու սարերի մեջ չտաշի, պարկեշտացնի, նորբերի փարաղ դնի հասուն քարերի կողքին, ամեն։ Չի կարա, որովհետև նրան Աստված Եզիկելի նման դետադրը, որ երկնքի Աստուս նրանց մեղքերը առնի ու հանդիմանի, որ նրանց արյունը, որ կորսվեն, դետի ձեռքից չպահանջի։ Ուրեմն Սուրբ Օքով լեցում դետերը Երեմիայի նման վախ չունեն։ Նրան ասում է Երեմիա խոսքերս բերանիդ եմ դնում, գնա ու ասա, որ դատաստանի օրը չասեն ասող չի ելե։ Ուրեմն մեղքի համար, որ ինձի չեն ավատա, արդարության համար, որ ես իմ օրսկովը կերթամ և ալզիս պիտի չտեսնեն, և դատաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Սուրբ Օքով լեցուն մարդը իր հոգու աչքերը բաց է լինում, նա երբեք որևիցե մեկին չի դատում ու դատապարտում, ամեն, բայց հանդիմանում է, որ դատապարտյալների շարքից դուրս անի, փրկվածների շարքի մարդկանց չատասնի, ամեն։ Եվ նա դատապարտում ու մեղադրում է միակ այս աշխարհի իշխան Սատանային։ Նայեք 12-րդ գլուխ 31 խոսք ինչ կսե։ Հիմա է այս աշխարհի դատաստանը, և հիմա այս աշխարհի իշխանը դուրս պիտի ձգվի, ով էր Սատանան, որը միակ չարիքների ղեկավարն էր և չարիքներ ու մեղքեր գործողը։ Եվ դատաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է, ձեզ տակավին շատ բաներ ունի մսելու, բայց հիմա չեք կրնատանիլ։ Իսկ երբ ինքը ճշմարտության օքին, որը Սուրբ Օքին է, գա, ամեն ճշմարտությամբ պիտի առաջնորդե ձեզի, ամեն սրբությունը ձեզ կհագցնի, ամեն ճշմարիտ մարգարեություն կհասկացնի։ Այն հոգևոր առաջնորդը, որ ճշմարտությունը չի կարում մեկնի, ինքը ուրեմն ճշմարիտ առաջնորդ չի։ Սուրբ Օքին իր մեջ չկա, չի գործում, եթե հովիվ է ու մանուկը մի հարց է տալում ու լեզուն կակազում է և սկսում է ծեփել և ստեր դուս տալ։ Իսկ երբ ինքը ճշմարտության օքին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդե ձեզ, վասնզի ոչ թե ինքն իր մեջ պիտի խոսի, հապա ինչ որ լսե, զայն պիտի խոսի ու գալիքները ձեզի պիտի պատմե։ Անիկա զիս պիտի փառավորե, ուշադիր, Սուրբ Օքին գալիս է մեր մեջ, որ փառավորի հորը, որդու Իսուսի անունով, մի խախտեք այս կանոնը, թող փառավորվի հայրը,
որդու Հիսուսի անունով, որտեղ է գրված փառք օրը որդուն եւ սուրբ օգուն, ալելույա, ամեն։ Եթե գրված չի, բայց տարբեր ամառներ գրված է, որ սուրբ օգին գալիս է ձեր մեջ, որ ձեր միջից հորը փառավորի որդու Հիսուսի անունով, դա կարևոր օրենքներ է, պատվիրանը ընթերցեմ, լսեք։ Ուրեմն Անիկա, զիս պիտի փառավորի, սուրբ օգին պիտի գա քո մեջ, Հիսուսը փառավորի, վասնզի իմինես պիտի առնե ու ձեզի պատմե։ Այն ամեն բաները, որոնք այրը ունի, իմս են, անոր համար ձեզի եսի, թե ինձանից պիտի առնե ու ձեզի պատմե։ Ուշադիր, դժվար չհասկանաք, ես դեմ չեմ երրորդության փառավորվելուն, սխալ չհասկանաք, ոչ էլ որևիցե մեկը կարա ինձ համոզի, որ Հայր, Որդի եւ Սուրբ Օգի հավասարազոր աստվածներ չեն, նրանք ամեն բանով հավասարազոր են, մեկ ու միաբան են, արարչությունից սկսած մինչև հավիտենություն։ Բայց եթե Աստված մեզ դրել է, որ Սուրբ Օգին պիտի գա մեր մեջ, մեր փառայեղ եսին խաչի, ոչնչացնի ու մեր տաճարից Հիսուսին փառավորի հավիտենության հորը, սա մեծ խորհուրդ է, որը հետո մենք կբացատրենք։ Դրա համար էլ առաքյալները պատվիրել են Եփեսացի 5:20-ը նույննա պատվիրում, որ ձեր սրտների մեջ ամենատեն սաղմոս ասեք, երկեցեք, փառավորեք հորը որդու Հիսուսի անունով, սա պատվիրանա, պահեք, կամ Գաղատացի 6:6-ը, խոսքին աշակերտությունը արողի եղբայրը ամեն բարի բանում իր վարդապետի անունը հաղորդ դարձնի։ Եվ Կողոսացի 3:17, ինչ որ կանեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, Աստուն ուրը փառավորեք որդու Հիսուսի անունով, սա պատվիրանա, ու դրա մեջ կա մեծ խորհուրդ, որ եթե անատապես զանգեք կամ հանդիպենք, կբացատրենք։ Տխրություն եւ ուրախություն, 16 խոսք։ Քիչմը ատենալ զիս պիտի չտեսնեք, եւ դարձյալ քիչմը ատենալ զիս պիտի տեսնեք, քանզի եսօր հորը կերթամ։ Ոնց մի կար ժամանակ պիտի չտեսներ հարությունից հետո, եւ նորեն Քրիստոսը Պենտեկոստեի օրը ետ եկավ, եւ ոգիով ամեքը տեսան անոր, ամեն ով մկրտվեցան, ասիկա կսեր։ Այսօր համար աշակերտներեն ոմանք իրարու կսին, ինչ է այս, որ մեզի կսե, թե քիչմը ատենալ զիս պիտի չտեսնեք, և դարձյալ քիչմը ատենեն զիս պիտի տեսնեք, քանզի ես հոր քովը կերթամ։ Արդեն հասկացանք, որ գնալ և ետ գալու մասին կխոսեր։ Ու կսեին, ինչ պիտի ըլլա այն քիչմը նալը, որ կսե, չեն գիտեր ինչ ասել կուզե։ Հիսուս իմանալով, որ կուզեն իրեն արցնել, ասավ անոնց, ատոր համար իրարու կարցնեք, որսի թե քիչմը ատենալ զիս պիտի չտեսնեք, և դարձյալ քիչմը ատենեն հետո զիս պիտի տեսնեք, ճշմարիտ կսեմ ձեզի, դուք պիտի լակ ու ողպակ, արդեն բացատրումա ոնց նորեն կտեսնեք, որ գամ ու ձեզի ակնեմ և ձեզ իմպես դարսնեմ, ձեր օգուկ ու իր աչքերը բացեմ ու ամենատեն կտեսնեք ինձ, ճշմարիտ կսեմ ձեզի, դուք պիտի լակ ու ողպակ, բայց աշխարը պիտի ուրախանա, դուք պիտի տրտմիք, սակայն ձեր տրտմությունը ուրախությամ պիտի փոխվի։ Ուրեմն ասեք, կնոջ դրվագով, որ Հովանեսը կբացատրե, տեսեք, թե այս դրվագը Հովանեսը կնոջ ըղիության ցավերի հետ է համեմատում, թե հայտնության 12-րդ գլխի կինը, որ հղի էր հրիաների 144,000-ի ապաշխարության մասին է խոսում, երկու դրվագում էլ կնոջ ըղիության, ծննդաբերության և մանուկի ծնվելու ու մեծանալու հետ լրիվ ներդաշնակ բացատրում է Հովանեսը, որ նման է հոգևոր մանուկը մարմնավոր մանուկի ըղիանալու, ծնվելու, շատ առատ կերակուր ուտելով չափահաս դառնալու և հոր կամքը կատարելու չափահաս վիճակում, ամեն, որ բոլոր հոգով ծնվածները հասկանան, որ մայրն ու հայրը որոշել են, որ նա լույս աշխարհ գա, չեն որոշել, որ նա գաջաջ մի տարեկան մնա ու ռախից զավակ դառնա,
բոլոր հայրը պապագունի, որ իր որդին մեծանա ու գոնե իր պես քայլի խոսի ու գործի երկրի վրա, ամեն լավ Աստծուն պարբերող զավակ դառնա, ոչ թե մնա հիվանդ, կիսամեռ կամ անառակ և հորը հայոյանք ու անեսք բերի, այդ զավակը չծնվեր հոր համար ավելի լավ էր։ Եվ շատ մայրեր ու հայրեր ասում են, գնա Երանի, ես քեզ ծնած չլինեի, ամեն։ Ուրեմն մեր հայրը այդպիսի անառակ զավակ չի ծնե, նա չի ուզում, որ ծնված զավակները մնան գաջաջ ու հիվանդ, նա ես ծնված օրվանից ուզում է դուք առողջ, գրքի աղոթքի կյանքով աճեք, մեծանաք և այս գործեր անեք երկրի վրա, ինչը գրել է Հովանեսը 21-24-ում։ Ուրեմն բարձյալի զորությունը ասեց մայրամ կգաքո վրա ու Սուրբ Հոգիցդ ու կհղիանաս, այդպես էլ բարձյալի Սուրբ Հոգին գալիս է յուրականչուր մարդկանց քրիստոնյայի գոմ սրտում և մի Հիսուս մանուկ ասկսում ձևավորվել։ Եթե գրքի աղոթքի կյանքով տեղ ես տալիս, աճում չափասա դառնում ու մի լման Աստծո որդի աշխարհ գալիս, ամեն։ Դե հիմա հասկացեք, ստեղ կինը, երբ ծնանալու վրա է, կինը ստեղ խորհրդանշում է, թե կարանք վեկալենք մայրամին, թե կարանք վեկալենք յուրաքանչյուրիս, որ կրում են Հիսուս մանուկը մեր ներսի դին, ամեն, բարձյալի հոր զորությունով հղիացած։ Բայց կարաս անփութություն անես, այդ հղիացած մանուկը կորի, լույս աշխարհ չգա։ Կարաս են հավատարիմ քույրերի նման դրան պահես, ապահով ամեն մեղքից, փորձությունից, և առողջ ծնվի ու լույս աշխարհ գա, և մեծանա, հորն էլ փառք ու պատիվ բերի, ամեն։ Ուրեմն հոգաբեթից և Ամրամից կախված էր ամբողջ Իսրայելի ճակատագիրը, եթե նրանք Մովսեսի հանդեպ անփույթ լինեին, լավ չմեծացնեին, հնարավոր անա մեռներ ու Իսրայելի փրկության ծրագիրը ձախողվեր, պարզա։ Ուրեմն եթե քո մեզ ծնված Հիսուս մանուկին դու լավ կերակրես, սնես, խնամես, լույս աշխարհ գալուց հետո նորից կերակրես ու ապահով աճի, շատ հազարների փրկության առիթ կդառնա այդ մանուկը, որ քո մեջ է ծնված, ամեն։ Կինը երբ ծնանալու վրա է, թրտմություն կունենա, հվասնզի իր ժամը հասած է, բայց երբ տղան ծնանի, ալնեղությունը միտքը չի բերեր, ուրախություն են, քանի որ մարդն աշխարհ եկավ։ Այդպես էլ երբ մենք կին անենք, Քրիստոս ակնենք, այդ տառապանքի խաչելության ցավերը մեզ տվողների դեմ չեն չարանա, ապա կուրախանանք, որ այդ տառապանքով մեզ ավակ ունեցանք, ամեն։ Արդեն կսկսենք աղոթել իրենց համար, որ իրանք է լղի անան այդ արտասված օվիտը անստելով, զավակը լույս աշխարհ բերեն ու հորը փառք բերող գործեր կատարեն, պարզա։ Հիրավի հիմա դուք տրտմություն ունեք, ով արտասված օվիտն ասնում, խաչելության ճանապարը, հղիության ցավերնա, բայց ես ձեզի նորեն պիտի տեսնեմ, ինը կանեմ ու Քրիստոս կակցնեմ, և ձեր սրտերը ուրախ պիտի ալլա, ու ձեր ուրախությունը մեկը ձեզ մե պիտի չհանե, այն օր է դինը անած Քրիստոս ակած օրը, մկրտված օրը, Հիսուսի նման դարձած օրը, Պենտեկոստեի օրը, որ առաքյալները հական ու նոր արարած դառան, ոչ թե այսօրվա կրոնավորների նման թատխում ջուրը անում են, ասում են մկրտված ես, Աստծո խոսքի և Սուրբ Հոգու ջուրը պիտի թաթախվենք, Եզիկելին վարարուն գետը պիտի անցնենք, որ իրոք հինը անենք ու Քրիստոս ակնենք, որ էլ մեր կամքով չշարժվենք, գնանք այն վայրը, որտեղ այդ գետը բխողը կուզե։ Այն օրը ինձ մե բանը պիտի չարցնեք, ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի, թե իմ անունովս ինչ որ խնդրեք, որ մե պիտի տա ձեզի, մինչև իմա իմ անունովս բանը չխնդրեցիք, խնդրեցեք ու պիտի առնեք, որպեսի ձեր ուրախությունը լմանը լա, այսի ամկրտություն, բերանիցը թելած բոլոր բարերը կատարվելու է, որտև ալ դու չես, ապա Քրիստոս տա խոսում և հայրը հավիտենության կատարում, ամեն։ Այ Հովանես ավետարանիչ է, որ իրա առաջին թանրական թուղթ երրորդ գլխում կսե, եթե իմ բոլոր պատվիրանները պահեք ու ձեր սրտերը ձեզի մեղքի մեջ չհանդիմանեն, չխղճահարվեք, ձեր բերաններից դուս եկած ամեն մի բառը պիտի կատարվի,
որտեւ դա միայն Աստուն փառք բերող բան կլինի, եթե Քրիստոսը քո մեջ ձևավորվի, Քրիստոսը բացի հոր փառքից ուրիշ բան չի խնդրի քո միջոցով, ամեն, եւ հայրն էլ դեռ չխնդրած կկատարի անգամ մտքի օգուտքը, թող փառավորվի Տերը։ Աշխարհի վրա հաղթություն, 25 խոսք, այս բաները առակներով խոսեցած եզի, բայց ժամանակ պիտի գա, որ ալ առակներով պիտի չխոսիմ, հապա հայտնապես հոր վրայով պիտի պատմեմ ձեզ, արդեն հասուն ժամանակ առակով չեմ խոսի, որ չգայթագղվեք, այն օրը իմ անունովս պիտի խնդրեք, չեմ ասեր ձեզի, թե ես ձեզի համար պիտի աղաչեմ օրը, քանզի ինքը Հայրը ձեզի կսիրե, վասնզի դուք զի սիրեցիք և հավատացիք, թե ես Աստծ մե ելայ, հոր մե ելա ու աշխար եկա, նորեն կթողում աշխարը և հորը կերթան։ Տեսեք, արդեն ուղիղ հարաբերության մեջ է դնում, ոչ թե Հիսուսի միջոցով, ապա ուղիղ հոր և որդի հարաբերություն, մկրտվելուց հետո, ամեն։ Ասին անոր իր աշակերտները, ահա հիմա հայտնապես կխոսիս և առակ մնալ չես ասեր, հիմա իմացանք, թե ամեն բան գիտես և բան մնալ պետ չէ, որ մեկը քեզի հարցնե, ասով կհավատանք, թե Աստծ մե եկար։ Հիսուս պատասխան տվավ անոնց ուսավ, հիմա կհավատակ, ահա ժամանակ պիտի գա ու եկացալ է, որ ցիրուցան պիտի լակ ամեն մեկըտ իր տեղը ուզիս մենակ պիտի թողուկ, բայց ձեզի, բայց ես մենակ չեմ, վասնզի Հայրը ինձի հետ է, այս բաները ձեզի խոսեցա, որպեսզի ինձ մով խաղաղություն ունենակ, աշխարի մեջ նեղություն պիտի ունենակ, բայց քաջասիրտ եղեք, ես աշխարին հաղթեցի և դուք էլ իզնով կհաղթեք, ամեն։ Ուրեմն ինչ ա կատարվում Աստծո ժողովուրդ, ինչու էր Հիսուսը ասում հենց հեսոր տեսեք ինչ եք անելու, որ ուրանալու եք, որտև նրանք իրանց նզովյալ անձին էին ապավինում, բոլոր հրյաները իրենք են ուզում Հիսուսի ետևից գնան, դրա համար էլ ավելի են հեռանում և սուտ Քրիստոսի ետևից գնալով Քրիստոսի զավակներին են սպանում, ամեն։ Անձի ուժով դու որքան ձգտես Հիսուսին հետևես, Հիսուսի ակարակորդին, սատանային կհետևես խապված, և անձի ուժով որքան ուզես Հիսուսի պատվիրանները պահել, օրինակ չսպանել պատվիրանը Պողոսը անձի ուժով ուզես պահել, հարմարավոր քրիստոնյանելու մորթելու ծրագիր մշակեց ու մորթեցին քրիստոնյաներին, հասկանում եք, սա խորհուրդն է, որ որևից է մի բանը, որ դու ասում ես ես չեմ անի, դու դրա քառապատիկ վատն ես անելու, արթնացեք ձեր այդ պղծված եսին, այդ խապեպա դևի դաշնակիցին ճանաչեք և այդ կեղտո տրեշին ոչ մի բան ու մի մեծարեք, փառավորեք, ոչ էլ հույս դրեք, դրան թաղեք նզովվի հետի, Հիսուսի անունով թաղեք դրան, որ Հիսուսը քո մեջ բարձրանա Բարաբա եսիդ խաչի ու ինքը քո միջից պատվիրանները ասի, խոսի ու պահի, ամեն, և ինքը բժշկի ու ինքը փառավորվի, թող Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք 16-րդ գլուխը։ Հիսուս կաղոթե աշակերտներուն համար, 17-րդ գլուխ, առաջի խոսք։ Հիսուս, երբ ասոնք խոսեցավ, իր աշակ աչքերը դեպի երկինք վերցուց ուսավ, Հայր, ժամանակը ասել է, փառավորեք ու որդիդ, որպեսզի քու որդիդ ալ քեզ փառավորե։ Սա Տերը խոսում էր մկրտության համար, այն դառը գավաթը խմելուց հետո պիտի փառքի գավաթը Հայրը խմցներ, հիմա տեսնենք ում ա Տերը իր փառքը հագցնում, սա մեզի ա օրինակ, ինչպես իրեն իշխանություն տվիր ամեն մարմնի վրա, որ ավիտենական կյանք տա այն ամենում զոր իրեն տվիր։ Ուրեմն ովքեր եկան Հիսուսին, նորեն ծնվան, հին անին ու Քրիստոս ական, ավիտենական կյանք ունեն, ամեն։ Այդ իշխանությունը բոլոր որդիներին տրված է,
Այս է հավիտենական կյանքը, որ ճանչնան քեզ միայն ճշմարիտ Աստվածդ ու Հիսուս Քրիստոսը, որ դու ղրկեցիր։ Վերջ, Հիսուս Քրիստոսն է միակ ճշմարիտ Աստվածն ու Փրկիչը։ Անկեզատ ուրիշ անուն չկա, առաքյալներն ասում են, երկնքում ու երկրի վրա տրված, որով կարող լա մարդը փրկվի։ Իսկ այսօրվա բոլոր գրանցված կազմակերպությունները, ների կրոնավոր խմբերը, որ բոլոր աղաններից միավորվել են, հորդորում ու սուտ քարոզներ են տալիս, որ անգամ մորմոնները, կրեշնայականները, բոլոր սատանիստները ու ամեն աղանդավորների միջից փրկություն կլինի, դա սուտ է ու դիվային ուսմունք, խապկանք, որտև առաքյալները տես քարոզել են, որ միայն Հիսուսի անունով է փրկությունը։ Ոչ մի կեղծ կրոնավոր չմտածի, որ բացի Հիսուսից, որևիցե կրոնի մեջ մտնելով, բացի Հիսուսի հոգիով ու ճշմարտությունով շարժվող Սուրբ և անարատ եկեղեցուց ուրիշ որևիցե մի տեղ փրկություն կլինի։ Եվ ոչ մի տեղ Հիսուսը չի ասե, որ կրոնները միավորելով պիտի հափշտակությունը մոտիկանա։ Նա ասել է, ես իմ ծվրված գառներին կմիավորեմ, և նրանք հոգիով ու ճշմարտությունով ինձ կպաշտեն, կդառնան մեկոտ, մեկովիվ, մի վարդապետություն կունենան են միտքը, որը Քրիստոս Հիսուսին մեջ էր։ Փիլիպեցիս 2-րդ գլուխ, բացեք, ընթերցեք, և տեսեք հիմա առաքյալները ինչ կսեն։ Հայտնի ըլլա ձեզի ամենուտ ու բոլոր Իսրայելի ժողովրդին, որ նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունովը, որ դուք խաչեցիք, և որ Աստված մեռելներեն հարուցանեց Հիսուսին, ահա անով ասիկա ձեր առջև բժշկված կեցել է, անիկա է այն քարը, որ ձեզ մեշինողներ հետ անարգված անկյունի գլուխ եղավ։ Ուշադիր լսեք, ուրիշ մեկով փրկություն չկա, վասնզի ասկեզատ ուրիշ անունը չկա, երկնքի տակ մարդոնց մեջ տրված, որով կարող ըլանք փրկվել, Գործ կարակելոց 4:10-12-ը, Հավիտյան ամփոփոխա, բոլոր կրոնավորները լինեն սուտ, այս խոսքը մնա ճշմարիտ, ուրիշ ոչ մի կրոնի մեջ մի փրկվող չի լինի, և ուրիշ քրիստոնյա սուտ եկեղեցիներում էլ ապշտակվող չի լինի, որոնց գլուխը մեռած է, պղծված է, աշխարհիկ է, միայն Հիսուս Քրիստոսի սուրբ և անարատ հոգիով ու ճշմարտությունով շարժվող եկեղեցուց պիտի լինեն հափշտակվող կույս արսը, ամեն, որ հնարավոր աշխարհի բոլոր ծայրամասերում, կրոնավորներից հալածված ծմագներում տափած, օր-օրի սրբությունը կատարելագործում են Աստովախովը ու պատրաստվում են իրենց սուրբեսային դիմավորելու սրբության և անարատության անդերսներով, որտև սուրբեսան փափագումը, որ իր հարսը սուրբ աստվածաշնչով անարատ սպասի իրեն, ամեն։ Ես քեզ երկրի վրա փառավորեցի, 4-րդ խոսքից, այն գործը, որ ինձի տվիրանելու լմնցուցի, և հիմա ով հայր, փառավորեզիս, քո քովդ այն փառքովը, որ աշխարհի ըլլալեն առաջ քովդ ունեի, ուրեմն տես, զիս փառավոր է այն փառքով, որ աշխարհի ըլլալուց էլ առաջ քո քովն ունեի, թողեց եկավ մարդացավ, մեր նմաններին այդ փառքը հակնելու ճանապարհը ցույց տվեց ու նորեն գնաց, նստավ գահին ու իր փառքին տիրացավ, ամեն։ Տեսեք, Հիսուսը մեր փրկության համար ինչ ա զոհաբերել, բայց մենք մեր փրկության համար այս դայիջ եսը չենք ուզում զոհաբերել։ Քու անունդ հայտնի ըրի այն մարդոնց, որոնք աշխարհեն ինձի տվիր, քու կեին, քու կտեին ու ինձի տվիր զանոնք, և անոնք ու խոսքդ պահեցին։ Ուրեմն ով Աստծու գառը չէ, չի գա ճշմարիտ սուրբ և անարատ վարդապետություն ընդունի, նա հորմե պիտի սովրած լինի, որ փնտրա հոր հովին ու գտնի, և այդ հովի մեջ կերակուրը գտնելով հարատևի ու մեծանա, ամեն։ Եվ հիմա գիտցան թե այն ամեն բաները, որոնք ինձի տվիր, քեզ մե են, վասնզի
այն խոսքերը, որոնք ինձի տվիր, ես անոնց տվի, անոնք ալ ընդունեցին և ճշմարտությամբ իմացան, թե ես քեզ մեղելա ու հավատացին, թե դուն ղրկեցիր զիս։ Ուրեմն ինչ հետաքրքիր անալիզ անելու ձևա։ Ուրեմն Հիսուսից սովրած գառները գալիս են Հիսուսի հովի մոտ, բարի հովի մոտ, որպիսի տեսնեն ու քննեն Բերիայի երիաների նման, որ իրենց սորված ավետարանի համեմատա քարոզում և ապրում է հովիվը, այն ատեն կհամոզվեն ու կտեսնեն, որ ինչը հայրը տվերա այդ հովին, ինչներ իրենք անարատ աստվածաշնչից և ավետարանից կարդաց է ու սովրել են, նույնը անիկա կքարոզ է ու կապրե, ամեն, և սա կլին իրենց հաստատություն, կպարվեն, կմնան էդ հովի մոտ, կաչեն կմեծանան ու ճշմարից զավակ կդառնան։ Լավի շեգնորից եմ կարդում, 7-րդ խոսքից, հիմա գիցան առաքյալները, թե այն ամեն բաները, որոնք ինձի տվիր, հայրը տվեց որդուն, քեզ մեն։ Վասնզի այս խոսքերը, որոնք ինձի տվիր, ես անոնց տվի, անոնք ալ ընդունեցին և ճշմարտությամբ իմացան խոսքը քննելով, թե ես քեզ մեղելա ու հավատացին, թե ես, թե դուն զիս ղրկեցիր։ Ես անոնց համար կաղաչեմ, ոչ թե աշխարհի համար, այլ անոնց համար, որ դուն ինձի տվիր, վասնզի քուկը տեն անոնք, տեսեք, ոչ հովիվը պտի փառավորվի, որտև տիրոջ գարանը տերն ա բերում, հովիվը բանմը չի արե, և տիրոջ տված գանձերով սնունդով մեծացնում և խնամում, ամեն։ Ուրեմն ոչ հովիվը պիտի փառավորի մանուկներին, ոչ էլ մանուկները պիտի փառավորեն այդ բարի հովին, ամենքը պիտի շնորհակալ լինեն հորից, որ հորն էր հազնեց հովին, հովիվն էլ չուներ գանձեր, հորից էր առե, կերակուր տվեց գառներին ու մեծացան և հոր ուզած որդիները դարձան, ամեն, որպիսի գնան ու հորը փառք բերեն, փառք տիրոջը լավ կետեր։ Ես անոնց համար կաղաչեմ, նորից եմ կարդում, ոչ թե աշխարհի համար, այլ անոնց համար, որ դուն ինձի տվիր, վասնզի քուկը տեն անոնք, ես ինչ որ իմս է, և ինչ որ իմս է, ան քուկը տե, և ինչ որ քուկը տե, ան իմս է, ու ես անոնց մով փառավորված եմ, որ իմ հոր փառքն եմ բարձրացնում, ամեն, իմ հոր փառքը իմնա, իմը հորնա, ես ալ աշխարի մեջ չեմ, բայց անոնք աշխարի մեջ են, ես քեզի կուգամ, ով Սուրբ Հայր, քու անունովդ պահես անոնք, որ դուն ինձի տվիր, որպեսզի մեկը լան, ինչպես մենք մեկ ենք, տեսեք արդեն 13-րդ գլխից միշտ նույն ասնում է, ինչպես ես եմ քո հետ մեկ, այնպես նրանք իմ հետ մեկ լինեն, ուրեմն մկրտվելուց հետո դու պետի լրիվ Հիսուսի նման դառնաս, երբ ես աշխարի մեջ անոնց հետ էի, ես կպահեի զանոնք քու անունովդ, անոնք, որ դուն ինձի տվիր, ես պահեցի, և անոնց մեկը չկորսվեցավ, միայն թե այն կորստյան որդին, որպեսի գրվածը կատարվի։ Ուրեմն ինչ որ երկնքում գրված աստատվածը այդ կարա կատարվի երկրի վրա տիրոջ օդի մեջ։ Ալ իմա քեզի կուգամ, աշխարի մեջ այս բաները կխոսին, որպեսի իմ ուրախությունս իրենց անձերուն մեջ կատարյալ ըլլա, ես քո խոսքդ անոնց տվի ու աշխարը զանոնք ատեց։ Եթե քեզ ատում են խոսքի համար, ցնծա ուրախացի, վասնզի աշխարեն չեն, ինչպես ես ալ, ինչպես ես աշխարեն չեմ։ Ուրեմն եթե դուք աշխարհից լինեք, աշխարհի նման ակնեք, խոսեք ու գործեք, աշխարը ձեզ չի ատի և խավարը ձեզի լույս չի տեսնի,
Իսկ եթե դուք աշխարհից տարբեր եք, հագնում, խոսում ու գործում, եւ աշխարհը ձեզի որպես լուսովորդի ատենում, դրա համար ատում, դրա համար այսօրվա օվիվները նմանեստում են աշխարհին, որ Հիսուսին նմանվելու կոպման հալածանքները չկրի հոտը ու լույս չհագնի ամեն ու փրկություն էլ չունենա, պարզա, եկեղեցին աշխարհիկ դարավ, չի ալածվի աշխարհի կոմից, իսկ եթե աշխարհի կոմից խաչ չկրի եկեղեցին ու քրիստոնյան, Հիսուսի նման ասակն ու սրբությունը չի ունենա ու չի հափշտակվի, ամեն, ուրեմն մենակ հոտը սարքես աշխարհի կերիքը, այդ հոտը էլ երկինք չի գնա, որտև հոտը պետք է դառնար սուրբ, Հիսուսի նման խոսեր, քայլեր, հագներ, գործեր, որ աշխարհը կոփեր հին մարդից խաչեր, ամեն, ուրեմն աշխարհը եկեղեցական դարձնել է հերիքա, որ հափշտակությունից աշխարհը չէ կներեք, եկեղեցին աշխարհիկ դարձնել է հերիքա, որ էլ եկեղեցուց հափշտակություն չլինի, ամեն, որտև եկեղեցին չի ալածվի եւ այդ գարշելի անձի չի թլպատվի, երկինք էլ չի մտնի։ Չեմ աղաչել, որ զանոնք աշխարհեն վերցնես, հապա որ զանոնք չարեն պահես, աշխարի մեջ չարիս պահես, շատ վանականներ մեկուսանում են, ոչ, պետք չէ շատ շփվել աշխարի հետ, բայց լրիվ չշփվելն էլ ա սխալ, եթե Հիսուսը չգար, չքարոզեր, ոնց առաքյալները կդառնային և խոսքը կհաստեր մեզի, ամեն, լրիվ եսասիրությունա, որ մարդը մենակ իր մասին ա մտածում, ուրիշ բան ինքը հինը անի, Քրիստոս ակնի, երես դառնա, աշխատի եպիսկոպոս դառնա, մտնի սենյակը, մենակ առնի տա իր աշխատողներին, երեստերին, երեստերը սարկավագներին և սարկավագները աշխարին, բայց որ ինքը մենակ իր փրկության մասին մտածելով գնա ու փակվի ճգնարանում, սա եսասիրություն է, ամեն, նույնը Հիսուսը ինչ ասում, չեմ աղաչել, որ զանոնք աշխարհեն վերցնես, մեկուսացնես, հապա որ զանոնք աշխարի մեջ չարեն պահես, դա ավելի մեծ ավատքա, քան թե մեկուսացածների սրբությունը, աշխարի վրա քայլողը պետք է ավելի զոր ավատք ունենա, որ տենա չցանկանա, քան թե նա, որ մտելա քարանձավը, չի տենում որտեղից ցանկանա, չեմ ասում շատ շփվենք, բայց ոչ էլ պետքա շատ մեկուսանանք, որպիսի գնանք ու պտուղ բերենք, ամեն, տիրոջ կամքին ամեմա դուրս գանք, տիրոջ կամքին ամեմատ մայրամի պես նստենք ու հոգիով լեսվենք, անոնք աշխարհեն չեն, ինչպես ես ալ չեմ, սրբեզ անոնք ու ճշմարտությունովը, տասո ճշմարտությունը խոսն ա, սուրբ օգուլեցունությունը, այն խոսքերը, որ ձեզ խոսեցի, հոգի և կյանք են, քու խոսքը ճշմարտություն է, ալելույա, ուրեմն եթե մենք ուզում ենք սրբանանք, գիշեր ցերեկ պիտի խոսքը առատանա մեր մեջ ու աղոթքը, կփայլենք և Հիսուսի նման կդառնանք, ինչպես դու զիս աշխարհ ղրկեցիր, ես ալ զանոնք աշխարհ ղրկեցի, դե միշտ նույնանում ենք արդեն, ոչ մի ավետարանում էսես գրած չկա, անոնց համար ես իմ անձս կսրբացնեմ, որպեսզի իրենքալ ճշմարտությունով սրբանան, ուրեմն Հիսուսը սուրբ է, նա սրբանալու պետքություն չուներ, գեր Հովանեսի ջրով մկրտվեր, Գեցեմանի պարտեզում հրեշտակից զորանար, սա կարեն ոչինչների ճանապարհն ա, գծ է, որ մենք այդ շավիղին հետևելով սրբանանք, ամեն, անոնց համար ես իմ սուրբ անձը, սուրբ էր ինքը, անձս կսրբացնեմ, որպեսզի իրենքալ ճշմարտությունով սրբանան, ուրեմն երկրի վրա Հիսուսին ինչ արել են, մեզ պիտի անեն, որտև դու Հիսուսի գնացքի վագոնչիկն ես, մի մասը, եթե նրան արել են, քեզ չեն անում, կասկածի, հատկապես որ չես ալածվում Հիսուսին խաչողրիաների կոմից, ամեն, բայց միայն անոնց համար չեմ աղաչեր, այլ բոլոր անոնց համար, ալ որոնք անոնց խոսքով ինձի պիտի ավատան, ասոնք էլ եթանոսած աշխարներ, որ առաքյալները պենտեկոստից հետո ծվրվեցան ու անգամ մինչև Հայաստան մեզ մոտ ասան, որ մեզ մոտ ասնող առաքյալներն էլ Թադեոսն ու Բարդուղի Միոսը և անգամ Ռիպսիմյան կույսերը ասան, ամեն, որոնց մասին մեր վարձ սրբոցի սերտողության մեջ կլսեք։
որպեսզի ամենքն ալ մեկը լան, ինչպես դունով այդ իմ մեջս, ու ես քու մեջդ, որպեսզի անոնք ալ մեր մեջ մեկը լան, և աշխարհը հավատա, թե դուն գրկեցիր զիս, այն փառքը, ուշադիր, որտեղ կա Քրիստոսի փառք, անոր փառքի լույսն ա, երեսի պայծառությունը, որը գրված ա 2 Կորինթացի 3 գլուխ, 7-ից մինչև 12-ը ընթերցեք, որ ճշմարիտ մկրտված հովվի նոր ուխտի պաշտոնյայի երեսը պիտի փայլի արեգակի պես, լուսատուների պես դուք էլ փայլեցեք այս խավար աշխարի վրա լույս տալով, դա էլ Փիլիպեցիների 2 գլուխ ընթերցեք, այն բարքը, որ դուն ինձի տվիր, ես անոս տվի, որպեսզի մեկը լան, ինչպես մենք մեկ ենք, ես անոնց մեջ և դուն իմ մեջս, որպեսզի իրեն կատարյալ ըլլան միության մեջ, և աշխարը գիտե նա, թե դուն գրկեցիր զիս ու սիրեցիր զանոնք, ինչպես զիս սիրեցիր։ Ուրեմն, եթե սա հոր որդու և մեր միաբանությունով ցույց է տալիս, որ հայրը որդու է Տեր միաբան, մենք գլուխները, մկրտված սուրբերը, Հիսուսի հետ պիտի միաբան լինեն, և նույն այդ աստվածային միաբանությունը պիտի հաստատվի այդ ավակովի և իր ծնած սարկավակների և հոտի միջև, ամեն մեկը լան, մեկ շունչ, մեկ հոգի, մի մտազմունք, բայց այսօրվա բոլոր գրանցված աղանների մեջ ոչ մի գոնե 5 հոգի իրար այդ միաբան չեն, որովհետև գլուխը ասու այդ միաբան չէ, և նա չի կարողանում միաբանեցնի և շաղախի նրանց ավետարանի խոսքը պիտի շաղախի բոլորիս, ամեն, իսկ Պողոսը ինչ կաղաչե բոլոր եկեղեցիներին օրդորում է, որ կաղաչեմ դառնաք մեկ շունչ, մեկ հոգի, մի մտազմունք և տարաձայնություն չլինի, այն միտքը ունենաք, որ Քրիստոս Հիսուսին մեջ էր, ամեն, գնացեք, մտեք, քննեք, ոչ մի անգամ երեցներ իրար այդ միաբան չեն, ամենքը մի գաղափար ունեն, որտեղ նրանց շաղախոխը Սուրբ Հոգին և ավետարանը չի էլ է, կրոնն ա էլ է, յատակ բանի մայի, ես այսպես եմ հասկանում, իսկ գիրքն ասում է, բոլոր մարդիկ ըլլան սուտ խոսքը մնա ճշմարիտ, ամեն, ով հայր, զանոնք, որ դուն ինձ իտվիր, կուզեմ, որ որ ես ըլլամ, անոնքալ ինձի հետ ըլլան, որպեսի տեսնեն իմ փառքս, որ ինձ իտվիր, վասնզի դուն զի սիրեցիր աշխարի սկզբեն առաջ, ով արդարայր, աշխարը քեզ չճանչցավ, բայց ես քեզ ճանչեցա և ասոնք ճանչեցամ, թե դուն զիզ գրկեցիր, տես, ինչպես որդինը հորը ճանաչե ու հոր ուզածով քայլ է խոսե ու գործե, այդպես պիտի որդիները քայլ են խոսեն ու գործեն, ամեն, քու անունդ անոնց ճանչեցուցի ու պիտի ճանչեցնեմ, որպեսզի այն սերը, որով դուն զիս սիրեցիր, անոնց մեջ ըլլա ու ես ալ անոնց մեջ։ Ուրեմն Քրիստոսը, եթե մեր մեջ ըլլա, մեր մեջ կբնակվի այն սերը, որ Քրիստոսը ուներ մեղավորների հանդեպ, ատելություն հին մարդու հանդեպ, սեր մեղավորների հանդեպ, ամեն, սեր Աստծո խոսքի հանդեպ, Հիսուսի մեջ ուրկե կար այդպիսի սեր, որտև նրա համար հրճվանք էր, որ խոսքը պահելը, կերակուրիս թանգ էր, որ խոսքը քարոզել, ամեն, սև ես կերակուր ունեմ ուտելու, որ իմ երկնային հոր կամքը կատարել նա խոսքը քարոզելը, իսկ այսօրվա վարսկան հովիվի փափագնա փորը խսկելը, ուրճանալը, գիրանալը, ուտելու մռափելը և ոտին վաճառելը դևերին, ամեն, թող Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք 17-րդ գլուխը, ամեն։